անձ չենք եւ մենք մեր դիրքորոշումը չենք կարողանում ներկայացնել, դատանը նաեւ պարտականություն չի կրելու այս հարցերին պատասխանել։ Պարոն Երեցյան, հստակեցնենք 2025-ի հուլիսից մեկնարկած պրոցեսի մասին է, չէ՞, հիմա։ Այո։ Դատախազությունը ընդդեմ Այո, այո։ Եվ Հայաստանի Հանրապետությունում շատ են կառույցները, շինությունները, որոնք պատկանում են, օրինակ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը որպես սուբյեկտ։ Սա թե սա միակ այդպիսի օրինակն է եւ Միակն է։ Այո։ Դուք ո՞րն եք ակնկալում լավագույն լուծումը, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքականությանը մենք ծանոթ ենք ու տեսել ենք, որ ի սկզբանե մերժվում է Լեռնային Ղարաբաղի սուբյեկտայնությունը, չեն ցանկանում եւ այդպես էլ արտահայտել են, ասել են գոյություն չունի, անգամ ես հիշեցնեմ Ալեն Սիմոնյանի հայտարարությունը 2024-ի սեպտեմբերին, երբ վստահեցրել էր, որ այդ շենքի մասն էլ պետք է վերանայենք, այս շենքի նկատի ունենալով։ Հիմա դուք ո՞րն եք համարում լավագույն լուծումը, եթե Հայաստանի Հանրապետության որդեգրած նոր քաղաքականությամբ, նոր սկզբունքներով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը չեն իդենտիֆիկացնում որպես սուբյեկտի հետ։ Տեսեք, մենք ունենք օրինակ 2022 թվականի Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության կողմից տրված փաստաթուղթ, որով նշվում է, որ Արցախի ներկայացուցիչությունը Հայաստանի Հանրապետությունում գրանցված է որպես դիվանագիտական մարմին։ Արցախի Հանրապետության պաշտոնատար անձին կրում էին եւ շարունակում են կրել դիվանագիտական անձնագրեր։ Արցախի Հանրապետության պաշտոնատար անձանց պատկանող մեքենաներին տալիս էին դիվանագիտական համարանիշներ։ Բացի այդ, օրինակ, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի մասին օրենքով, ես ամենահիշարժան իմ համար ակտը վկայակոչեմ, պետական բյուջեի մասին օրենքով հստակ նշված է, որ օրինակ Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետության տրամադրում է վարկ։ Այսինքն այդ պետական բյուջեով կարգավորող իրավահարաբերությունները։ Բացի այդ գործում է հանձնաժողով, որը ընդ որում այդ Արցախի եւ Հայաստանի ազգային ժողովների մասին է խոսքը գնում, ընդ որում հանձնաժողովի նախագահ հանդիսանում հենց նույն ինքը Ալեն Սիմոնյանը։ Նույն ինքը, կրկնում եմ, Ալեն Սիմոնյանը։ Էլ ես չեմ խոսում անգամ վկայականում տեղ գտած, եթե լավ, այդպիսի սուբյեկտ չկա, վկայականում ինչու եք նշել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարություն։ Որ պահից է որոշվել, որ այդպիսի սուբյեկտ չկա, եթե 2023 թվականի սեպտեմբերից հետո, այդ հարցին եւս կպատասխանեմ, բայց մինչեւ 2023 թվականի սեպտեմբերի եթե ընդունում էիք դա, ինչպես է ստացվում, որ հիմա չեք ընդունում։ Այ ինչ չասեք նախագահի հրամանագիրը, որովհետեւ դատան արձանագրեց արդեն, որ այդ հրամանագիրը առ ոչինչ է։ Այ ինչ է փոխվել, ինձ դա անչափ հետաքրքրում է, պետության կողմից վարվող քաղաքականությունը, թե ինչ։ Բայց այդ համատեքստում ես կկիսվեմ նաև իմ կարծիքով։ Առհասարակ մեզ արցախցիներին Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհամարելու պետության քաղաքականությունը ըստ իս պայմանավորված է հետևյալով։ Հայաստանը Արցախը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս եւ նշում է, ընդ որում մինչեւ 2023 թվականի սեպտեմբերի 19 անգամ Պրահայում իրենք հայտարարություն հստակ տվեցին եւ ճանաչեցին որպես տարածքային ամբողջականության մաս։ Եթե Հայաստանը արցախցիներին ճանաչի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, լուրջ խնդրի առջեւ կկանգնի միջազգային ատյաններում, որովհետեւ Ադրբեջանը այդ ժամանակ կարող է անգամ հայց ներկայացնել ընդդեմ Հայաստանի Հանրապետության կառավարության, նշելով, որ եթե դուք ընդունում եք, որ ձեր քաղաքացիներն էին, բայց զուգահեռ ընդունում եք, որ Արցախը կազմել է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, ապա դուք ընդունում եք, որ ձեր քաղաքացիները ապօրինի գտնվել են Ադրբեջանում եւ օգտվել, օրինակ, օգտակար հանածոներից եւ այլն եւ այլն։ Այսպիսի գործողություններից խուսափելու նպատակով է, բայց սրա մասին պետք էր համ մտածել եւ հասկանալ դեռեւս համապատասխան հայտարարությունները կատարելիս։ Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջականության կամ ինչպես իրենք են նշում, Ղարաբաղը Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս կազմելիս։ Հիմա ինչ ակնկալումներ ունեմ ես, ես ակնկալում եմ, որ արդարադատություն տեղի կունենա։ Այսինքն ո՞րն է լավագույն լուծումը այս փուլում, եթե քաղաքականություն պետության էս է, չեն ընդունում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գոյությունը։ Ախր դատարանի գործունեությունը կապված չէ պետության քաղաքականության հետ։ Դատարանը արդարադատություն իրականացնող մարմին է եւ դատարանը կարող է կայացնել վճիռ, որ բխում է օրենքներից եւ սահմանադրություններից, ոչ թե պետության կողմից վարվող քաղաքականությունից։ Շատ լավ։ Մի հարց էլ, արդյոք այս որոշումը, որը, ասենք, հավանական ամենաբացասական սցենարով գնանք, մերժումը, որ չկա Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, չեն իդենտիֆիկացնում, կարող է ազդել եւ նախադեպ դառնալ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության այն բոլոր քաղաքացիների համար, որոնք ունեն խնդիրներ, այո, նաև Արցախի Հանրապետությունում, էլի ապացուցելու, որ այս տունը իրենն է, շենքը իրենն է, կարող են հղում տալ Հայաստանի Հանրապետության այս նախադեպային որոշմանը եւ ասեն չենք իդենտիֆիկացնում, այդպիսի հանրապետություն չի եղել, դուք էլ պահանջներ չունեք։ Ոչ միայն այդ, ես կվկայակոչեմ նաև որոշման այլ ցավալի հետևանքներ հնարավոր որոշման։ Նախ ես շատ մեծ եւ խորը ցավ եմ ապրում, որ դատարանները եւս առաջնորդվում են պետության քաղաքականությամբ։ Այն դեպքում, երբ որ դատարանը արդարադատություն իրականացնող մարմին է։ Ես այդպիսի եզրահանգում եմ կատարում հենց այսպիսի դատական ակտեր ուսումնասիրելով։ Բայց մենք ունենք նաև դատարաններ, որոնք այլն են արձանագրում։ Օրինակ, Հայաստանի Հանրապետության Վերաքննիչ քաղաքացիական դատարանը իր մեկ դատական ակտով մերժել է Արցախի Հանրապետության դատական ակտի ճանաչումը, նշելով, որ այդ ակտը ճանաչման կարիք չունի, համարելով այդ ակտը ներպետական ակտ։ Այ օրինակ սա իմ համար շատ կարևոր արձանագրում է, որը կատարվել է Հայաստանի, որ չի դիտարկել որպես օտարերկրյա դատական ակտ եւ ասել այդ ակտը արդեն կայացված է եւ ընդամենը կատարման ենթակա է։ Հիմա եթե դուք Արցախի Հանրապետության սուբյեկտայնությունը չեք ընդունում, իմ մոտ գիտեք ինչքան տրամաբանական եւ բազում հարցեր է առաջանում։ Ներկայումս գիտեք քանի անձ է ազատազրկված եւ իր ազատազրկման պատիժը կրում Հայաստանի Հանրապետությունում Արցախի Հանրապետության դատական ակտերի հիման վրա։ Արցախի Հանրապետության դատական ակտերի հիման վրա Հայաստանի Հանրապետությունում իրենց պատիժ, բայց այդ մարդիկ այստեղ պատիժը կրելու ստացվում է, որ անօրինական պատիժ են կրում։ Երկրորդ, շարունակեմ։ Երկրորդ, գիտեք Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում քանի արցախցի դատավոր է պաշտոնավարել։ Մինչև 2000 անգամ 24 թվականը, 23 թվականից հետո։ Ես հիմա դատավորների տվյալները չեմ մեջ բերի, բայց գիտեք քանի դատավոր է պաշտոնավարել։ Բա եթե նրանք քաղաքացիություն չունեն, ինչ ա ստացվում։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքով եւ Հայաստանի Հանրապետության հանրային ծառայության մասին օրենքով էլ Հայաստանի Հանրապետության հանրային ծառայության հետ թվում նաև դատավորի պաշտոն կարող է զբաղեցնել բացառապես Հայաստանի քաղաքացի։ Ինչ ա ստացվում, անօրինական դատական ակտեր են կայացում այդ դատավորների կողմից, այդ քննիչների, այդ դատախազների կողմից, ովքեր Արցախի Հանրապետության քաղաքացիություն ունեին բացարձակապես։ Այսինքն Հայաստանի քաղաքացիներ չէին ըստ պետության կողմից արտահայտված դիրքորոշման։